Խանցքի համայնք կապետարանի և Գրիգորի Գաբրելյանցի անվան բարեգործական հիմնադրամի գործակցությամբ գյուղում մանկապատանեկան մարզահրապարակ է կառուցվել։ Երկար սպասված միջոցառմանը մասնակցել է նաև հանրապետության նախագահը։ Մարզագույքը տրամադրել է հիմնադրամը շինարարությունն իրականացրել համայնքը։ Սկզնական աշխատանքների մեկնարկը տրվել է 2020 թվականի հունիսի 1-ին երեխաների պաշտպանության միջազգային տոնոր վակապակցությամբ։ Ճիշտ է, պատերազմը մի քիչ ցկցկել է շինարարությունը, պատերազմի հետևանքով երկար է տևել շինարարությունը, բայց պատերազմից հետո շարունակել և ավարտել ենք խաղահրապարակը։ Այն իրենից ներկայացնում է նաև մարզական սպորտային խաղահրապարակ։ Ակադեմիկոս Գաբրելյանցն ուրախ է, որ Ասկերանի շրջանի խանցամայքում հերթական ծրագիրն են իրականացրել։ Մինչ այդ միջնակարգի համար կացայատուն են կառուցել, համակարգչային դասասենյակ բացել և ոչ ֆորմալ կրթական ծրագրեր են կյանքի կոչում։ Вы знаете, у нашего фонда есть лозунг. Դուք գիտեք, որ մեր հիմնադրամը կարգախոս ունի այսօր երեխա վաղը ժողովուրդ, ինչ այսօր անենք երեխաների համար վաղը դա կարտացոլվի իրենց վարքագծում, ապագայում, երբ նրանք դառնան հասուն քաղաքացիներ։ Ինչ ենք մենք ուզում, որ երեխաները լինեն խելացի և ուժեղ, իսկ դրա համար նրանց օգնել է պետք։ Օգնությունը խանցքում գնահատում են, եղածին ավելացնում ինչ կարող են։ Շինարարությանը մասնակցել են գյուղի բոլոր տղամարդիկ։ Արնոլդ Աբրահամյանը համոզված է, այսպես բոլորը կփայփայան մարզահրապարակը։ Ցավոք, կառուցմանը մասնակցած տղաներից Գեղամը, Էրիկը, Մխիթարն ու Հրանտը զոհվել են 44-օրյա պատերազմի ժամանակ։ Փաստը ցույց է տալիս, որ դրսից եկած շինարարների, դեպայերարների սարքած այդ ավելի երկարչի ծառայում, քան թե մեր ժողովրդի համախմբվածությամբ ստեղծված այս հրաշալի աշխատանքը, և ամեն անգամ ես նկատում եմ, որ մեր մեծահասակների կողմից, թե մեր ուսուցչական կոլեկտիվի կողմից, թե մեր համայնքի աշխատակիցների կողմից ամեն անգամ երեխաներին ուշադրության են հրավիրում և փորձում են հասկացնել, որ այս խաղահրապարակը նրանց պետք է ծառայի երկար տարիներ։ Մանկապատանեկան մարզահրապարակը բացել են գյուղի երեխաները, ստեղծված պայմաններին ծանոթացել են ավագները, ուրախությամբ հաստել հերթական հաջողությունը։ Մանկավարժներն ասում են, այստեղ օգտակարը համատեղում են հաճելիի հետ։ Երեխաները այնքան չարաճճի են, վախենում են, որ բարձրանում են տանիկները, բարձրանում են բարձր ծառերը, բայց այսօր նրանք դրա կարիքը չունեն, գալիս են մարզահրապարակ, մարզվում են, խաղում են, ինչ ասեմ, բոլորիս օրը դարձել է տոն։ Խանցքեցիների ուրախությունը կիսել են Արցախի ձայների մենակատարները, իսկ Գրիգորի Գաբրելյանցի անվան հիմնադրամը գյուղի երեխաների համար պատրաստել էր նվերներ։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Տիգրան Պետրոսյան, օրնարատվական։